Ժողովուրդ ջան, այսօր վլոգս նոր եմ սկսում, այսօր ամբողջ օր այնքան հոգնած եմ եղել, երեկվա Բարսելոնից հետո ուժեղ գլխացավ ունեմ։ Ֆրեշտուկին նույնիսկ նախաճաշին չեմ գնացել, չեմ նախաճաշել ես։ Հիմա շատ սոված եմ, տղերքը լողավազանում են, ասին մի քիչ ուշ կգան։ Մենք էլ եկել ենք հիմա, սա էլ այսօրվա իմ ափսեն։ Իմ սիրելի բաներն են։ Իսկ Կանչիկը, ինչպես միշտ, փոքր բաներ ա վերցնում։ Ժողովուրդ ջան, էլ եկել ենք լողավազան։ Այսօր վերջի օրն ա, որոշեցինք լողավազանում անցկացնենք, ծով չգնանք այսօր։ Այսօր դե մի քիչ էլ ասեցի, չէ, ինձ լավ չեմ զգում, տղերքը նոր բարձրացան վերև, լողանան, պատրաստվեն, սա մի քիչ հետո ես էլ կբարձրանամ ու իրերը կհավաքենք, կդասավորենք, որ վաղն առավոտ շուտ պետքա ճանապարհ ընկնենք։ Մեր Իսպանիայի ուրլաուբն էլ այսքանն էր, բայց դեռ այսօր էլի կնկարեմ, այսօր ֆուտբոլ կա, կարևոր խաղ կա, հյուրանոցում մեծ բան են անելու էլի, տենց ֆուտբոլային հավաքվելու են, նայելու են, բալետ են անելու, քանի որ Իսպանիան ա խաղալու, վերջ տենանք Իսպանիան կհաղթի, հաղթողը կլինի, թե ոչ։ Իսպանիա Արգենտինա խաղն ա լինելու։ Այդպես սիրելիներս, հիմա այստեղ ընդմիջեմ, ուզում եմ հեսա մտնեմ մի քիչ ջուրը։ Այստեղ իմ մոմը սենց ավտոմատից ենք առնում, հələ չի եկել մեր մոմը, կորավ։ Հələ սպասեցի, սեղմենք, բայց բերեց ինքը։ Հեսա բերել ա։ Ինչ ապարատ ես, հայկը ո՞ր է։ Ասա։ Բանը։ Ոնց է որ դեղ ենք։ Սեղմենք։ Դեղինի գույնը 30-ն է։ Ինչ է սպիտակ, դեղին, սպիտակ։ Էլ առեք։ Ասես տարբեր գույներ կա։ Ինչ է սովորեցել։ Ստեղ եք դրել, այստեղ չկա։ Բեր։ Էն մի հատ է բանը, որ են թափուր տեղ կդնում։ Ուրեմն հիմա էլ մտնում ենք Ալեհոպ խանութը, սա Իսպանիայի ամենահայտնի խանութը։ Հա։ Ասում են երեխեք Իսպանիայի ամենահայտնի խանութն ա, նոր էլ մեզ մայկեր գնեցինք ստեղից, ինձ ու Հայկոյին ցույց կտամ հետո ինչ եմ գնել։ Հիմա տենանք ստեղ ինչ են ծախում։ Սենց խառը զիզի-բիզի բաներ ա։ Հա, իրոք հատուկ բան չկա։ Գանչիկը ստե մատանիներ էր տեսել, այն անգամ ասում Գանչիկը ստե մատանիներ էր տեսել։ Նայ, Գանչիկը այնքան երջանիկ ա, իրան նոր գոտի ենք գնել։ Մինիմում, մինիմում։ Այսօր ես ու Գանչիկը քաղաք էինք եկել, տեսել էր, հավանել էր, հետո իրա պապան առավ իրա համար։ Շատ pink խանութ ենք մտել ռոզվի, ոայ։ Հետաքրքիր, բայց դուրս ենք էլի գալիս, արդեն լավ նայեցինք, ուսումնասիրեցինք, մոռացել էի, որ նկարեի։ Սենց ամեն ինչը այսպես գունավոր ու սիրուն ռոզվի խանութ ա։ Ինչ է։ Էս սենց իսպանական, հա, մեր մոտ լիքն ա սրանից էլի։ Նայ, չավագրացում շչից։ Գնացինք։ Սա քաղաքը Իսպանիայի ու Արգենտինայի դրոշներով ա այսօր։ Բայց խանութների մոտ մեծամասամբ Իսպանիայի դրոշն ա, Արգենտինան մի երկու հատ ա։ Հա, դες Իսպանիան ա, հա։ Իսպանիան այսօր։ Ինձ թվում է, այսի Կատալոնիայի դրոշն ա, որտեղ սաղ տեղերը։ Այդ մեր բալկոնից որ նայում ենք, ահա։ Schleswig-Holstein։ Այս փողոցները չէի նկարել, լավ, մի հատ էլ սենց փողոցները նկարեմ։ Գանչիկ, տոպրակ ասեցիր չառար էս Բարսելոնայի։ Եղակի մեր բանն էր, որ յանի եթե ուզենամ կարող առնեմ, բայց Իսպանական դրոշներ, բոլոր խանութները, այս, սրանք էլ սա դրել են երեկ, մինչև երեկ չկար, հեսա Հայկո Իսպանիայի դրոշները։ Ես այդպես էի պլանավորել, որ բանը ամսի 19-ին դասի վերցնեմ այդ օրը, որ ֆինալը նայենք նորից։ Նայ, արի։ Բայց այս դրոշները ինչ արագությամբ հանեցին, սենց կպ։ Հեստե համը երկուսն է կա։ Այնտեղ Հայկոն նկարվում է դրոշներով, արդեն պվիկներով պվացնում են ու հələ շատ կա էլի ֆուտբոլին, արդեն քաղաքը եռուզեռի մեջ է։ Բա Բարսելոնում ինչ կլինի մեծ քաղաքներում էլի։ Սենց հետ։ Օ, դրանից հետո քաղաքը ինչ ա լինելու։ Եթե հաղթես, եթե չհաղթես, չգիտեմ։ Կանչիկը զեթուն քաղեց, եկեք մի հատ ես քաղեմ։ Այ, ստե կա մի հատ խեն խորքերը մտա։ Նա ինչ, օй, շատ ա բռնել ստեղ։ Զեյթուն այնքան շատ չէ, Գանչիկ, խոկ, խոկ ա, դի ու զզվելի ա։ Լավ, նորից քաղի։ Առ իմ քաղածը։ Իմ քաղածն է։ Այդտեղ ամբողջ ամեն քայլափոխին զեյթունի ծառերը, զեյթունները վրան։ Իջնենք ռեստորանը, իրանք կգան, ժամը քանիսն է, Գանչիկ։ Օ, արդեն ֆուտբոլի տեղը դասավորել է։ 19:27 է։ Հələ չի սկսել։ Ստեղ է կարող լվանանք, ստեղ է կա զուգարան, արի ստեղին է լվանանք։ Այսօր ավելի շատ են շարել, ստե մարդիկ կան արդեն նստել են, մոթորները սաղ շարել են, որ պետքա ֆուտբոլ նայեն։ Գնանք լվացվենք այնտեղ։ Այսօր բառը ուժեղ գործ է անելու ֆուտբոլի առթիվ։ Դրա փուչիկը հաթուրի, դրա որ ոչ չկա նստի։ Հա, փուչիկը ռեզերվի ղեն են արել արդեն։ Փուչիկով, բայց մեկն է իր անում։ Այս բառից շատ ենք օգտվել ստեղ։ Այսօր էլ եկա։ Այս մեր ռեստորանն է։ Կանչիկ, բաց է ռեստորանը, 7-ից է բաց, մարդիկ նստած են։ Դե իջնենք ներքևի, հա, ներքևից լվացվենք, ուրեմն 7-ից է, ոչ թե 7:30-ից։ Լվացվեցինք, հիմա մտնենք ճաշարան։ Նրանք ինչ են թերցնում։ Այսօր Կանչիկ լրիվ նոր մարդիկ են։ Օ։ Այսօր մարդ չկա։ Էն հերթերը չկա։ Կալմար են բերել։ Չէ, ես դրանից չեմ ուզում։ Ես այն հավիկից եմ ուզում։ Ա, ծնեբեկ էլ կա։ Կարմրացրածներից էլի, էդի կարմիր չի։ Տարայիդի։ Ահա։ Խոզի։ Բայց տավար չի, խոզ է։ Էսի խոզ է։ Հա, խոզ, խոզ եմ, տավար չի։ Տակինները լավ է արած։ Դե ձուկը, մեր սիրելի սունկն է, ծառի։ կալմար։ Կալմար չեմ կերել ոչ մի անգամ, առաջի անգամ եմ փորձելու։ Կանչիկինս միշտ բաց գույնի է, մերը մուգ գույնի մսայինը։ Սունկ կա, վեգետարիշ է, սունկ վերցրակեր։ Ֆուտբոլը սկսեց։ Ես բառնում եմ, բան եմ պատվիրում, սպասում եմ գան։ Մեր ապերոլներն ա սարքում են տղեն, արի։ Գնացինք իմ աղջիկ։ Հա, բառուն չենք խմում։ Այսի կբերես հետդ։ Այն, հա։ Դա պիվայի հետ պապան կուտի։ Հա, այս ինչ ուժեղ բացում է։ Կարող եմ մի հատ է պիվա ուզես։ Մի հատ է պիվա ուզեի։ Հա, հետո։ Բայց ինչքանով է 18 տարեկանում։ Բայց ես Էսի բայց Իսպանիայի հիմն է։ Խաղը սկսեց։ Մի հատ մեր ֆուտբոլի թիմի նկարեմ, էս ինչ ա կատարվում, ժողովուրդ։ Ուժեղ ֆուտբոլ ա գնում ստեղ, ես մի հատ բարձրանամ վերև, հեսա ընդմիջում ա լինում։ Գնամ սունկես դնեմ կամ իրերը արդեն հավաքել ենք։ Գնամ մի հատ կանչիկին դուռը ծեծեմ։ Ճիշտ եմ, մեր համար, ահա։ Կայանչիկ, ասմացեն տվեք, որ դուք։ Կայանչիկ, ես եմ բաց։ Հա, ալես կութա։ Աննայի հետ խոսում ես։ Հա։ Այ, մեր վեշերը հավաքել ենք։ Պապան ասեց, ինչ որ ստե պուճուր շիշ ունի։ Էս, հա՞։ Չէ, դա միակ պուճուրն է, ուրիշ չկա։ Էս ես 2 րոպեով բարձրացել եմ վերև, ինչ որ բոլորը գոռում են, գոլ ա եղել, ինչ ա եղել, չեմ անում։ Սա իջնեմ ներքև կիմանամ։ Ասի գամ էս վերջի մեր շորերն էլ մի հատ հավաքեմ, տեղավորեմ, որտեվ լրիվ հավաքել ենք համարյա, աստեղ ա մնացել, էս մի երկու հատ սրբիչ մրբիչը հավաքենք ու վերջ։ Չէ։ Ա, չէ, չխփեց։ Չէ, գոլ չի։ Այ, չեն հաշվել։ Խեղճ։ հարթեր։ Ժողովուրդը ոգևորված, հիմա մի հատ դուրս գանք, դուրսը տենանք, բոլորը դուրս են գալիս։ Да, я выиграла. Շենքերից գոռում են սալյուտներ։ Էս էլ մեր հրապարակը։ Էն մեկն էլ դրոշն է անում։ Դեպի ցենտր։ Ոյ, էս սաղ գալիս են։ Էս սաղ մեր հոգին։ Սալյուտներն է։ Օ, նայ։ Բայց ինչ ան դե, որ բոլորը ընդ են նկարում, ինչ-որ մի բան կա։ Գնացել ենք, մեր մոտ 6:30 է, արագ-արագ իրերը հավաքել ենք, էլ չենք իջնում նախաճաշի, նախաճաշը 7:30 է, իսկ տենց արդեն շատ ուշ կընկնի։ Դրա համար շուտ ենք արթնացել ու ուզում ենք շուտ գնանք, հասնենք Գերմանիայի Լյուդվիգսբուրգ քաղաքը, այնտեղ պետք է մի գիշեր մնանք, իսկ այնտեղ հասնելու համար 12 ժամ պետք է քշենք։ Դրա համար որոշեցինք շուտ արթնանանք, նախաճաշին չսպասենք ու շարժվենք։ Այդպես հիմա եկել եմ այստեղից, մի հատ ուզում եմ վերջնական նկարել մեր բալկոնից այս գեղեցիկ տեսարանը, հրաժեշտ տանք այս քաղաքին ու շարժվենք դեպի Գերմանիա։ Բոլորը իրերը այսպես արդեն դասավորել եմ, դրել եմ ճամպրուկների մեջ, պայուսակներս, ամեն բան դասավորած ա, մնում ա տղերքը ավտոն բերեն, տանենք տեղավորենք, check out լինենք ու գնանք։ Հեսա մերոնք եկան։ Բա Հայկոն ո՞ւր ա։ Փարիզյա։ Առամատով է, այդ։ Շատ համով է։ Համով է։ Շատ է, Yo to go. Selecta։ Հա, շատ, բա հոտը ինչ լավն է։ Աշնան երանգներ ա տալիս, բայց սաղ դեղներ են ծառերը, ես թե արևից է։ Տերևների գույնն է։ Վառվել է տերևները։ Հեռուից սիրուն գույնզգույն, գույնզգույն երանգներ ա ստացել ծառերը, ոնց որ խոր աշուն լինի։ Bundesrepublik Deutschland. Այս ա, մտանք Գերմանիա, բայց լավ չնկարեցի։ Baden-Württemberg գրած էր։ Գրած էր։ Վերջապես։ Այ մտանք, բայց հետաքրքիր որ Գերմանիայի կոնտրոլը բան ուներ, կանգնած էին էլի, հսկում էին, առաջի անգամ։ Վերջապես հասանք այս հյուրանոցը, Լյուդվիգսբուրգի հյուրանոցն է, 1200 կիլոմետր մի քիչ ավել քշել ենք։ Մտանք խանութից մի քիչ գնումներ արեցինք, էլի երկու տեղանոց սենյակ ենք վերցրել, էս իմ ու Գայանչիկինն է, տղերքինը կողքի սենյակն է։ Հիմա գնացին ուտելիքները բերեն, խանութից մտանք սուշի մուշի առանք։ Հիմա նստենք հաց կուտենք ու կքնենք, որտեղ ուշ ժամի ենք, հազիվ հասել ենք։ Այստեղ փոքրիկ սենց սեղան կա, այնքան եմ սիրում, էսի մեր անցյալ տարվա հյուրանոցն է, անցյալ տարի էլ ենք էլ իստեղ եկել, մնացել մի գիշեր։ Բաղնիք զուգարանը սենց է, բաց է, որտեղ սա երկու հոգու համար է, ինձ թվում է օքեյ ա, որ բաղնիքը, զուգարանը բաց չի։ Զուգարանը էս է, բայց բաղնիքը սենց բաց է լվացարանի հետ։ Տղերք եկան, թե չէ։ Հենց առաջի հարկում ենք մեր համարը։ Կան առաջին անհրաժեշտության բաները նախօրոք հյուրանոցից վերցրել էի, ատամի չոտք, պաստա, շամպուն, որ հիմա լողանանք, որտեղ այս հյուրանոցների շամպունները չենք օգտագործում էլի մենք, իրանք ոնց որ օճառ լինեն իրականում, ոչ թե շամպուն։ Հա։ Մի խոսքով, բոլոր հիգիենայի պարագաները սումկայիս մեջ հա, մնացած իրերը ճամպրուկներով մեքենայի մեջ ենք թողել, չենք իջացրել, որտեղ մի գիշեր ենք քնելու ստեղ, առավոտը կարթնանանք ու կշարժվենք։ 900 կիլոմետր էլի պետքա քշենք։ Ինձ չեմ ցույց տալի, որտեղ սարսափելի վիճակում եմ, քաղցած եմ, գզգզված եմ, հիմա գանք մի կտոր մի բան ուտենք ու արդեն վաղը արդեն կընկնենք նորից ճանապարհ։ Ահա մեր ուտելիքները եկավ հասավ մեզ։ Հիմա գանք Ոյ, Բարձր։ Ինչ է համը։ Ձու է, հա։ Ձու է, չէ, ձու չի, բանա։ Հա, չէ, ձու չի, ասա ձու չի։ Չի կարող ուտել։ Գայանչիկ այս հունձկով սուշիները չի սիրում։ Փոխում ենք էլի, ինքը այս մյուսներն ասում։ Տար, հենց տես տար։ Հիմա գալիս է Քեզ բարի խորժակի մաղջիկ։ Հա, լցնես նոր գնաս ուտես։ Ու էսի լավ է բացով, Հա։ կանգնում սենս երևում ասի զյուրենում ենք մենք։ Նոր դնում սենս կյանքում չէր բացվի։ Ժողովուրդ ջան, եկավ ուտելիքը հասավ մեզ, ինչպես ասեցի, Գայանչիկս փոխեց ձկով սուշիները, ինքը չի սիրում, իմերը տարավ, կռապովները։ Հա։ Այդպես սիրելիներս, դե մեզ բարի ախորժակ, շատ քաղցած ենք, արագ սա ուտենք, այնտեղ ուրիշ բաներ էլ եմ առել, խմորեղեն, էլ ինչ էի առել, միրգ էի առել, բրաունի, հա, ասեցի, տենց հյութ, մութ, մի խոսքով։ Եկեք այստեղ մեր ուրլաուբյան վլոգը ավարտին հասցնեմ, իսկ մենք կհանդիպենք տանը արդեն, վաղը այստեղ մի թեթև գործ ունենք, դրա համար ենք հենց այստեղ ու բան ախթունքը գիշերակաց վերցրել, այստեղ ենք գիշերը մնալու։ Վաղը այստեղ մի թեթև գործ ունենք ու հետո արդեն կշարժվենք դեպի տուն, արդեն կմիանանք տանը։ Ուզում եմ ձեզ այստեղ մաղթել խաղաղ, ուրախ, հանգիստ օրեր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ նոր ու հետաքրքիր տեսանյութով։